Դուք ասում եք՝ «Լյուբա ջան, հայերեն որտեղ ենք կարանք խոսալ»։ Եթե, օրինակ, հայկական դպրոց չենք գնում, ռեպետիտոր չունենք, ասում եմ։ Ես, օրինակ, 2 տարի առաջ գնացել եմ հայկական խանութ։ Այնտեղ ուզեցել եմ, գիտեք ինչ առնել, պոխինց, էդի շատ համով հայկական կաշը։ Վերջ եկել եմ այս խանութ ու այդ անունը պոխինց մոռացել եմ։ Պրոդավցու ասում եմ, այդ շատ համով, չեմ հիշում անունը, ասում եմ, ցույց տվեք ինչ ունեք, ես ձեզ ասեմ, որտեղ է պոխինց, անունը չեմ հիշում։ Ինքը ցույց տվեց, ես ասել եմ, հա, էսա, տվեք։ Առել եմ, բայց շատ թանկ առել եմ, որովհետև Մոսկվայում հայկական խանութում, եթե դուք ուտելիք առնում եք, դա ավելի թանկ է, կամ, օրինակ, Հայաստանում։ Վերջ առել եմ, մյուս օրը եփել եմ ու ինչ։ Այդ պոխինձը շատ пережарен եղել։ Вообще համով չստացվեց։ Տենց история էլ եղել, պատմություն։